Հայաստանում այսօրվանից գործելու է Հակակոռուպցիան կոալիցիան, որին անդամակցում է շուրջ 70 քաղաքացիական հասարակության կազմակերպություն։ Նոյեմբերի 28-ին Երևանում տեղի ունեցավ կոալիցիայի հիմնադրման առողջությունը։ Միջոցառումը կազմակերպել է Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիա հասարակական կազմակերպությունը, Եվրոպական միության ֆինանսավորման իրականացվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում։ Ծրագրի ղեկավար Կարեն Զադոյանը ընդերցեց քաղաքացիական հասարակության կազմակերպությունների Հակակոռուպցիան ծրագրի կոալիցիայի հռչակագրի նպատակները։ Բարձրացնել ԿԿ-ների կողմից կառավարության հակակոռուպցիոն բարեփոխումների նկատմամբ վերահսկողության արդյունավետությունը, նպաստել հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ մեխանիզմների ամրապնդմանը և զարգացմանը, նպաստել հասարակության հակակոռուպցիոն ընկալման և իրազեկության մակարդակի բարձրացմանը, կոռուպցիայի զոհ դարձած քաղաքացիների իրավունքների պաշտպանությանը, և 4-րդ ամրապնդել մոնիտորինգի հանրային վերահսկողություն իրականացնելու և հակակոռուպցիոն գործունեության իրականացման հետ կապված ԿԿ-ների կարողությունները։ Այնուհետև պարոն Զադյանը մասնակիցներին ներկայացրեց հակակոռուպցիոն կոալիցիայի աշխատակարգը, նպատակն ու խնդիրները։ Քննարկվեց նաև կոալիցիայի անդամության գործընթացը, ներկայացվեց նաև կոալիցիայի կառավարման մոդելը։ Միջոցառմանը մասնակից քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ներկայացուցիչները հանդես եկան առաջարկություններով, ինչը ներառվեց հռչակագրում և կոալիցիայի աշխատակարգում։ Քվեարկության արդյունքում կոալիցիան միաձայն հիմնադրվեց, որից հետո հաստատվեց 2015-2016 թվականների մոնիթորինգային ծրագիրը։ Այս մարմնի ստեղծումը նախադեպ չունեցող գործողություն է, խոստովանեցին քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ներկայացուցիչները։ Հետաքրքիր մոտեցում է, բնականաբար իր արդյունքը սա տալու է, այսինքն տարբեր հասարակական կազմակերպություններ, տարբեր մոտեցումներ, պետք է քննարկումներ լինեն, և այդ ամենը միանշակ իր համակցության մեջ տալու է արդյունքներ, որոնք որ կազմակերպությունները առանձին գործելով միգուցե չկարողանային այնպիսի արդյունքների հասնեին։ Կոալիցիայի ստեղծումը շատ նպատակային է, քանի որ հասարակական կազմակերպությունները ըստ երևույթին և երևալով չեն կարողանում այդպես արդյունավետ, ասենք ակտիվ գործունեություն ծավալել հասարակության մեջ, նպաստել ժողովրդի իրավագիտակության մակարդակի բարձրացմանը։ Կոռուպցիոն դա երևույթը դա մտածողության հետ կապված խնդիրներ, այսինքն հասարակությունը պետք է պայքարի և հասկանա, որ առանց այդ կոռուպցիոն երևույթների հաղթահարման անիմաստ է ունենալ զարգացող հասարակություն և զարգացող պետություն։ Կոալիցիայի հիմնադրումից հետո մասնակիցները անդրադարձան նաև Հայաստանի Հանրապետության 2014-2018 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության նախագծին։ ԿԿ ներկայացուցիչները միաձայն ընդունեցին ուղերձ, որով դիմում են վարչապետ Հովիկ Աբրահամյանին, խնդրելով ռազմավարության նախագծում ընդգրկել սոցիալական ապահովության ոլորտը, քրեականացնել ապօրինի հարստացումը, ռազմավարությունը հաստատող կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդում ընդլայնել ՀԿ-ների կազմը 2-տեղից դարձնել 5, բացի այդ միջոցներ ձեռնարկել մոտ ապագայում կոռուպցիայի դեմ պայքարի անկախ մարմնի ստեղծման ուղղությամբ։ Միջոցառման երկրորդ մասին հակակոռուպցիոն կոալիցիայի անդամներին միացան ներկայացուցիչներ կառավարությունից, միջազգային և տեղական կազմակերպություններից։ Հայտնելով արդարադատության նախարարության դիրքորոշումը, նախարարի տեղակալ Սուրեն Քրմյանը շեշտեց, որ միայն պետական մարմինների և կառավարական կառույցների մասնակցությամբ հնարավոր չէ պայքարել կոռուպցիայի դեմ։ Քաղաքացիական հասարակությունը յուրաքանչյուր քաղաք, մեր հասարակության յուրաքանչյուր անդամ պետք է իր մասնակցությունն ունենա այս գործին։ Քննարկման մասնակիցները մտահոգություն հայտնեցին, որ ռազմավարության նախագծում ընդգրկված չէ սոցիալական ոլորտը։ Սոցիալական ոլորտը այն 5-րդ պոտենցիալ ոլորտն է, որը ներառվելու է, և մենք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի հետ քննարկել ենք այդ հարցը, և ինքը նույնպես համաձայն է, որ սա դառնա 5-րդ ոլորտ։ Հարց բարձրացվեց նաև ապօրինի հարստացման քրեականացման վերաբերյալ։ Քրեականացումը այլ խնդիրներին կարող է ծառայել, այսինքն այս քրեականացնելը ռիսկային հարց կարող է լինել, նաև որոշակի սեփականության վերաբաշխման և այլ և այլ։ Եվ մեր բոլոր շատ գործընկերներ շատ զգուշ են մոտենում, մենք էլ ենք զգուշ մոտենում, բայց միջոցառումների մեջ այդ հարցը դրվել է, որ պետությունը պետք է այս մասով պատասխանատվության տեսակ ընտրի ռազմավարության գործունեության ընթացքում։ ՀԿ ներկայացուցիչները նաև մտահոգություն հայտնեցին այն մասին, որ կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդում պետք է ներառվեն ընդամենը 2 հասարակական կազմակերպություններ։ Մասնակիցները առաջարկեցին հասարակական կազմակերպությունների համար հատկացնել 5 տեղ։ Նույնիսկ եթե ձեր առաջարկը չընդունենք, ասենք 5 չի, 3 է,
մենք կհիմնավորենք ինչի, համենայն դեպս դուք կտեսնեք, որ թափանցիկ այդ խնդիրը լուծվում է։ Մինչդեռ Transparency International հակակոռուպցիան կենտրոնի գործադիր տնօրեն Վարուժան Հոգտանյանը նշեց, որ շատ ավելի նպատակահարմար է, որպեսի ՀԿ-ները ներգրավեն որպես դիտորդ։ Այնտեղ այդ ուղղակի ներկայությունը կլինի բավականին ձևական, դա մեկ։ Երկրորդ, ինչպես ասացի, պատասխանատվության հարցն է, որ դուք այնտեղ որպես լիիրավ անդամ եք ներկայացված, ուրեմն ընդունված որոշումների համար պետք է նաև կատարման համար պատասխանատվություն կրել։ Բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի անդամ Արմեն Խուդավերդյանը, ով մշակել է նախագծի հայեցակարգը, շեշտեց, որ փաստաթղթի ամբողջ չենքը դրված է ունենալ բարեխիղճ պետական ծառայող։ Հայեցակարգը գրված է այն իրողություններով, որոնք Հայաստանում են եղել և նախորդ տարիների բացերից է եկել։